Քննարկում ենք հարցք համար 21-ը Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություն եւ լրացում կատարելու եւ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը գումար հատկացնելու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Արա Խզմալյան, համեցեք։ Շնորհակալ եմ մեծագո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ։ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման սույն նախագծով նախատեսվում է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության 2022 թվականի բյուջեն ավելացնել 200 միլիոն դրամով Հայաստանի Հանրապետության կառավարության պաշտային ֆոնդի միջոցների հաշվին։ Որոշման նախագծի ընդունմամբ Հայաստանի մարզական ֆեդերացիաներին կհատկացվի լրացուցիչ ֆինանսավորում 2022 թվականի Եվրոպայի եւ աշխարհի առաջնություններին պատշաճ մասնակցելու եւ մարզիկների լավագույն մարզավիճակը ապահովելու նպատակով։ Լրացուցիչ ֆինանսավորման ֆեդերացիաները Հայաստանում կկազմակերպեն միջազգային մրցաշարեր եւ առաջնություններ, ուսումնամարզական հավաքներ, այդ թվում համատեղ ուսումնամարզական հավաքներ այլ երկրների հավաքականների հետ, Եվրոպայի եւ աշխարհի առաջնություններին լավագույնս նախապատրաստվելու համար։ Բացի այդ, ֆեդերացիաները կմասնակցեն միջազգային մրցաշարերի, կավելացվի Եվրոպայի եւ աշխարհի առաջնությունների մասնակիցների թիվը։ Որոշման ընդունման դեպքում բնականաբար ակնկալվում են տարբեր տարիքային խմբերի Եվրոպայի եւ աշխարհի առաջնություններում մեդալների նվաճում եւ մարզական արդյունքների աճ։ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը բխում է նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետի 22 թվականի մայիսի 13 եւ մայիսի 18-ի համապատասխան հանձնարարականներից։ Պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ ես նշեմ նաեւ այն ուղղությունները, ոլորտները, որոնց մասնավորաբար ուղղվելու են այդ լրացուցիչ գումարները. բասկետբոլ, բռնցքամարտ, մշամարտ, լող, ծանրամարտ, հրաձգություն, ջուդո, մարմնամարզություն, սուսերամարտ, վոլեյբոլ, տենիս։ Ըստ այդմ խնդրում եմ հաստատել նախագիծը։ Շնորհակալ եմ, պարոն Խզբալյան։ Այս որոշման մենք ինչ ենք անում, ավելացնում ենք ֆինանսավորումը ֆեդերացիաների։ Այո, ավելացնում ենք, քանի որ մի քանի պատճառ կա ավելացման, երեք հիմնական պատճառ։ Առաջինը, որ միջազգային ֆեդերացիաները մշակել են օրակարգ, որտեղ մենք պիտի սինխրոնիզացնենք մեր օրակարգը միջազգային օրակարգի հետ, օրինակ ավելացվել են նոր առաջնություններ միջազգային, մինչև 23 տարեկանների Եվրոպայի առաջնությունը, նաև կրտսեր տարիքի պատանիների առաջնությունը, որի արդյունքում ավելացվել է նաև ուսումնամարզական հավաքների քանակը։ Սա պայմանավորված է նաև նրանով, որ 2021 թվականին նախատեսված են եղել մի շարք միջոցառումներ, որոնք COVID-ի հետևանքով չեղարկվել են եւ ավտոմատ կերպով տեղափոխվել են 22 թվական։ Հիմնական պատճառները սրանք են։ Պարոն վարչապետ, ես ուզում եմ նշել, որ ըստ էության մենք այս գումարն մենք վերականգնում ենք ֆեդերացիաների ֆինանսավորումը պայմանավորված քան 2021 թվականների կրճատումներով, ինչպես պարոն Խզմալյանը նշեց, COVID-ով պայմանավորված կրճատումներ, երբ որ եղան բյուջեի եւ մրցումներ չէին կայանում, այս տարի դրվել են հին թվերը, այսինքն 2021 թվականի թվերը, որոնք չեն բավարարում ֆեդերացիաներին, եւ եթե հիշում եք, մենք անցած տարի օլիմպիադայից հետո 230 միլիոն, եթե չեմ սխալվում, ավելացեցինք նաեւ այս պատճառով, որ նախկինում ճիշտ է, ոչ թե ճիշտ չէր պլանավորել, պլանավորվել էր ավելի քիչ, քան անհրաժեշտ եղավ արդեն հետ կովիդյան շրջանում։ Այս որոշման կապակցությամբ էլ ուզում եմ երկու դիտարկում անել։ Տեսեք, մենք պետք է փորձենք դուրս գալ այն ցիկլից, երբ որ մենք 3.5 տարի սպասում ենք եւ օրինակ օլիմպիական խաղերից 6 ամիս առաջ իմանում ենք, որ օրինակ մեր ծանրամարտի հավաքականը միջազգային ստանդարտներին համապատասխան ծանրաձող չունի։ Այսինքն, մեր հավաքականը այստեղ պարապում է ուրիշ ծանրաձողերով, հետո գնում է մրցում ուրիշ ծանրաձող։ Հետո 6 ամիս առաջ, ասենք ինձ հետ հանդիպման ժամանակ ես պատահական իմանում եմ, հարցը բարձրացնում են, վերջին պահին այդ բան ենք անում, որոշում ենք կայացնում, մինչև այդ ծանրաձողերը գալիս են, օլիմպիադայից մնում է 16 ժամ։ Հետո մեր մարզիկներին ասում ենք, դե գնացեք, ասենք նկատի ունեմ, տեսեք, դա էլ է արդյունավետության հարց։ Ի վերջո պետությունը էլ այդ գումարը ի վերջո ծախսեցինք, չէ՞, այդ գումարը։ Բայց չունեցանք այն արդյունքը, այն ժամկետում, որը մենք ակնկալում ենք։ Նկատի ունեմ, եկեք էլի ամեն ինչ չթողնենք, որովհետև դա էլ է ռազմավարական ուղղություն մեզ համար։ Եվ մենք խնդիր ենք դրել, որ նաև պետք է միջազգային մարզական
միջոցառումներ անպայման լինեն Հայաստանի Հանրապետությունում եւ Հայաստանը աշխարհի մարզական քարտեզի վրա պետք է տեղ ունենա։ Ընդամենը նախորդ կիրակի օրը մենք հյուրընկալում ենք հիմա բռնցքամարտի Եվրոպայի առաջնությունը եւ դա ոչ միայն մարզական իրադարձություն է, դա շատ կարեւոր առիթ է նաեւ, որ մեր երկրում նախ ենթակառուցվածք զարգանա, սկսած հեռարձակման ենթակառուցվածքից, վերջացած մարզահամերգային ենթակառուցվածքը, որովհետև հիմա բան օրինակ բերեմ, մենք երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունում ամենամեծ խնդիրներից մեկն եղել նա, թե բա ոնց անենք, որ մեր ամենակարևոր ճարտարապետական կոթողներից մեկը եւ մարզամշակութային օջախներից մեկը պահպանենք եւ ան երևակայելի չափերի պետական միջոցներ են լցվել կամ մասնավոր միջոցներ են լցվել մարզահամերգային համալիր, հետո բայց կա շատ ավել կար, պետք է ապրի այդ օրգանիզմը, այսինքն իրան անընդհատ պահել բանի տակ, կներեք սիստեմայի տակ, որ ինքը ուղակի լինի, որպես կոթող ինքը պետք է ապրի, չէ՞, և հետևաբար պետք է քաղաքականությունը այդ տրամաբանությամբ տանենք։ Հիմա այն, որ Եվրոպայի առաջնությունը բռնցքամարտի եկավ Հայաստան, նախ այդ ենթակառուցվածքն է զարգանում, ասում եմ, սկսած հեռարձակումից վերջացրած մարզական ենթակառուցվածքը, որտեղ սարքել են ձեռքբերում սարքավորումներ, երկրորդը ի վերջո մեզ աշխարհին ներկայացնելու շատ լավ հարթակ է, և կարծում եմ, որ բոլորը եք տեսել կամ ներկա եք եղել, ցավոք ես չկարողացա ներկա լինել, այն բացման արարողությունը, որ տեղի ունեցավ, նախ մեր ինքնագնահատականն է բարձրացնում, և երկրորդ բարձրացնում է մեր ընկալումը ամբողջ աշխարհում։ Եվ ես համոզված եմ, որ բոլոր մասնակիցները ամեն դեպս արտահայտվել են, տպավորվել են դրանով, և այս տարի եկեք չմոռանանք, այս տարի մենք մանկական Եվրատեսիլի պետք է հյուրընկալենք, արդեն արցի Ստարմուս փառատոնը, որը էլի շատ լուրջ միջոցառում է և լուրջ մասշտաբներ ունի, հաջորդիվ մյուս տարի ծանրամարտի Եվրոպայի առաջնությունը պետք է հյուրընկալենք, և այլն, և այդպես շարունակ, այնպես որ ես նկատի ունենք, եկեք ինչպես և ազգային օլիմպիական կոմիտեի հետ պայմանավորվել ենք, որ մենք աշխատանքի բաժանում պետք է անենք, մենք չպիտի սպասենք օլիմպիական խաղերից 6 ամիս առաջ տեսնենք ծանրաձող չկա, բոթաշ չկա, չգիտեմ, պայուսակ չկա, բենզինը պետք է ճարենք միտեղ, դա պետք է օլիմպիական խաղերը, աշխարհի առաջնությունը եւ այլն նախապես պլանավորված բնականոն աշխատանքի մաս պետք է լինեն, և ոչ թե վերջին պահին ոնց անենք, որ մի տեղից ինչ-որ մի բան ճարենք և վերջին պահին խնդիրներ լուծենք, այնպես որ շատ կարևոր է այս որոշումը, բայց նաև եկեք այս տրամաբանության մեջ դիտենք, որովհետև ճիշտ ժամանակին մենակ վատնում է, ինչի որ աննպատակ ծախսում ես, վատնում է նաև այն, երբ որ ճիշտ ժամանակ չի ծախսվում, որովհետև այդ գումարը այսօր ծախսվեց, X պահ հետո պետք է արդյունք տար, այսօր չծախսվեց, այդ X պահի արդյունքը կորսվեց, ինքը կարող է նույնիսկ մնա պետական գանձարանով, բայց մնալով արդեն դա վատնում է, որովհետև չես ծախսել, որպեսզի ստանաս այն արդյունքը, որը քաղաքական ծրագրում կամ ընդհանրապես կառավարության ծրագրում արձանագրվել է, այնպես որ եկեք պայմանավորվենք, մանավանդ որ հաջորդ օլիմպիադան էլ նախատեսվածից շուտ է, չէ՞, տեղի ունենալու, այսինքն COVID-ի պատճառով ցիկլը մի քիչ խախտվել է, հիմի առաջիկայում պետք է վերականգնվի, 24 թվականին է լինելու, չնայած նախորդը դեֆակտո 20 թվականին է եղավ 21 թվականին, շատ լավ, խնդրեմ այդ դիտարկումները, եթե կամ, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր